Եթե ալիմենտ վճարող կողմը միայն մասամբ է կատարում իր պարտավորությունները, դուք իրավունք ունեք պահանջել ոչ միայն գոյություն ունեցող պարտքի բռնագանձում, այլ նաև ալիմենտի չափի ավելացում՝ համապատասխան դատական կարգով։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի համաձայն, ալիմենտի չափը կարող է վերանայվել, եթե առաջացել են էական փոփոխություններ կողմերի նյութական կամ ընտանեկան դրության մեջ։ Օրինակ, երեխայի կարիքներն ավելացել են, սննդի, կրթության կամ բուժման ծախսերը աճել են, կամ ալիմենտ վճարողի եկամուտը զգալիորեն բարձրացել է։ Այս դեպքում դուք կարող եք դիմել դատարան նոր հայցով՝ ալիմենտի չափի փոփոխման պահանջով։ Հայցադիմումին պետք է կցել համապատասխան ապացույցներ երեխայի կարիքների ավելացման մասին, օրինակ՝ ծախսերի վերաբերյալ փաստաթղթեր, բուժական եզրակացություններ, ուսումնական վճարների տեղեկանքներ։ Բացի այդ, եթե ալիմենտ վճարողը չի կատարում իր պարտավորությունները ժամանակին, ամբողջությամբ կուտակված պարտքը նույնպես կարող եք պահանջել բռնագանձել՝ դատական կարգով կամ հարկադիր կատարման միջոցով։ Այսպիսով, դուք լիարժեք իրավունք ունեք ինչպես ալիմենտի պարտքի, այնպես էլ ավելի բարձր չափով ալիմենտի պահանջ ներկայացնել՝ երեխայի իրավունքների շահերի ապահովման նպատակով։